Շնորհակալություն։ Պարոն Պապիկյան, եկեք արձանագրենք, որ ձեր պաշտոնական լիազորությունները կատարելիս հենց հիմա դուք քարոզչություն եք անում, ինչ օրենքում արգելված է։ Հուսով եմ, սա չի շարունակվելու։ Հարց ու պատասխանի ժամանակ ազգային ժողովի նիստեի դահլիճում ներկա գտնվելը բխում է պաշտոնական լիազորություններից, եւ նախարարի լիազորությունները չի սահմանվում ժամերով։ Խնդրում եմ չխեղաթյուրել։ Հարգելի կառավարություն, հարցս ուղղում եմ պաշտպանության նախարարին։ Հարգելի պարոն Տոնոյան, կառավարությունը բազմիցս հայտարարել է, որ ռազմաարդյունաբերությունը կարևոր ուղղություն է մեր երկրի համար, բայց ակնհայտ է, որ ռազմաարդյունաբերության զարգացման համար պետք է պաշտպանության նախարարությունի զինված ուժերից համապատասխան պատվերներ գնան, որպիսի նաև համապատասխան գործարարներ, գործարանները, գիտական կենտրոնները կարողանան աշխատել։ Ինձ հասած տեղեկություններով արդեն մոտ 3 ամիս որոշ գործարաններ չեն աշխատում, թեև նշվում է, որ բանակը դրա կարիքը ունի։ Ուզում եմ հասկանալ, որտեղից է այս խնդիրը առաջացել եւ ինչու են 3 ամիս այն գործարանները, որոնց կարիք ունի պաշտպանության նախարարությունը, չեն աշխատում եւ որևէ արդյունք չեն մատուցում բանակին։ Շնորհակալ եմ։ Արդյունքը պատասխանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Շնորհակալություն, պարոն Գյուրգեսյան, հարցի համար։ Ես կարծում եմ, որ մենք պետք է փոխադարձ հիմա երկու նախարարներ պատասխանեն այդ հարցին։ Մեր գնումների գործընթացում մենք մոտավորապես 20%-ի չափով ձեռքբերումներ ենք իրականացնում ներքին շուկայից։ Մեր ռազմաարդյունաբերության, ինչպես մասնավոր ձեռնարկություններից, այնպես էլ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ժամանակ, այլ կառավարության բաժնետոսների 100%-ի մասնակցություն ունենալու գործարանների հետ։ Ես հիմա այս պահին չեմ կարող ասել, ինչ իրավիճակ է, ինչու են պարապրտի մեր գտնվում կազմակերպությունները, չգիտեմ ինչքանով է դա հիմնավոր, բայց պաշտպանության նախարարությունը ամեն կերպ խրախուսում է ներքին արտադրությունները։ Արձագանք, պարոն Գորգիսյան։ Շնորհակալություն։ Պարոն Տոնոյան, ինձ դիմաց քաղաքացիների կասկածներով կամ մտահոգությունը նրանում է, որ ինչ-որ արհեստական խոչընդոտներ են ստեղծվել և գնման պրոցեսները երկարում են, որովհետև մինչև այդ մարդիկ կատարել են համապատասխան պատվերներ, որի կարիք է իրենց պնդմամբ այսօր էլ ունի բանակը, բայց հիմա 3 ամիս այդ գործարանները կանգնած են։ Եվ քանի գնումներին անդրադարձանք, վերջին Արցախ կատարած մեր այցի ժամանակ նաև տանկերի վերանորոգման պրոցեսի հետ խնդիր էր բարձրացվել, եթե չեմ սխալվում, Միքայել Խմբակցությունը ձեզ հետ նույնպես այդ հարցը քննարկել է, բայց կարծում եմ այդ խնդրին դեռ լուծում չի տրվել։ Նաև խնդրում եմ այս հարցին անդրադարձեք, թե այդ պրոցեսում ինչ են անում, որտեղ ժամանակին տանկերի վերանորոգման տեղի փոփոխություններ ունեցել, նաև կասկածներ կան, որ լուրջ կոռուպցիոն սխեմաների ներգրավման հետևանքով։ Խնդրում եմ երկու հարցներ պատասխանեք։ Պարոն Գրգեսյան, ես կխնդրեմ այս հարցը, քանի որ որոշակի կապված է ազգային անվտանգության, այսինքն պաշտպանողական ապահովման հետ կապված, ես կխնդրեմ, ես գրավոր ձեզ կպատասխանեմ այդ հարցին։ Չբարձրաձայնեմ։ Առաջինը, ես գիտեք, մենք գտնվում ենք հիմա միգուցե տարվա սկիզբը, ինչ որ պատվերների ձևավորման մրցույթների խնդիր գոյություն ունի, չեմ կարող հիմա ասել, իրականում չեմ տիրապետում այս պահին այդ վիճակագրությանը։ Խնդրեմ։